Բարև սիրելիներս, այսօր կմաքրեմ մեր խոհանոցի լվացարանը ու մի փոքր իմ պատմությունից կպատմեմ։ Մի օր մտածեցի, դե լավ, 5 րոպե միայն կքայլեմ, կհանգստանամ ու վերջ։ Հետո ինչ եղավ, աչքս թարթեցի ու հայտնվեցի սուպերմարկետում, ձեռքումս արդեն զամբյուղ ու զամբյուղի մեջն էլ լիքը բաներ, որոնք ընդհանրապես չէի պլանավորել։ Ու ամենակարևորը, ես միշտ իմ հետ պայման ունեմ, էլ չեմ ուտի քաղցրավենիք, ամեն օր այդ նույն խոստումը, մինչև տեսնում եմ շոկոլադ։ Դրանից հետո բոլոր պայմանները խախտվում են, բոլոր խոստումները մոռացվում են, ու ես այդ պահին մտածում եմ, լավ, մեկ հատ ի՞նչ է անում, հանգիստ եղի։ Ու այդպես իմ 5 րոպեանոց քայլերը դարձան 40 րոպեանոց արկած, ու չեմ ուտի քաղցրավենիքը դառնում է լավ, վերջինը սա է։ Իհարկե հասկանում ենք, ոչ վերջինը։ Բայց գիտեք ինչ, հիմա արդեն նույնիսկ չեմ պայքարում։ Կյանքն ավելի հաճելի է, երբ 5 րոպեն դառնում է 40 րոպե, իսկ շոկոլադը փոքրիկ երջանկություն։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը, գրեք մեկնաբանություններ, դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք, ցտեսություն։